Նորագույն տեխնոլոգիաների զարգացման հետ մեկտեղ ցավոք կատարելագործվում են նաև հանցագործությունների եղանակներն ու ձևերը, եւ որոշ հանցամիտներ կիրառելով տեղեկատվական եւ հեռահաղորդակցման տեխնոլոգիաների ընձեռնած հնարավորությունները հափշտակություններ են կատարում արդեն վիրտուալ տիրույթում։ Վերջին ժամանակաշրջանում լայն տարածում են գտել բանկային քարտերից կատարվող դրամական միջոցների հափշտակությունները, որոնք իրականացվում են սոցիալական ցանցերի օգտատերերին մոլորության մեջ գցելու եղանակով։ Ընդհանրել հանցագործները ստեղծում են հանրահետ կազմակերպություններին պատկանող կայքերի նմանատիպ կայքեր, որոնք գովազդում են սոցիալական ցանցերի միջոցով եւ նշում, թե իբրև տվյալ կազմակերպությունը իր հիմնադրման տարելիցի արդիվ օգտատերերին առաջարկում է նվերներ, որոնք ստանալու համար անհրաժեշտ է մուտք գործել գովազդող հղումով եւ լրացնել անհատական տվյալներ։ Որոշ դեպքերում պահանջում են նաեւ լրացնել բանկային քարտի տվյալներ եւ սոցիալական ցանցերի կամ էլեկտրոնային փոստի հասցեների գաղտնաբառեր։ Ստանալով բանկային քարտի վրա դաջված տվյալները, ենթադրյալ հանցագործը հնարավորություն է ունենում դրանում առկա գումարը հափշտակել տարատեսակ էլեկտրոնային դրամապանակների եւ առցանց պոստել տերմինալների միջոցով։ Մյուս դեպքում, ստանալով էլեկտրոնային փոստի կամ սոցիալական ցանցի անհատական էջի գաղտնաբառը, հնարավորություն է ունենում հասանելիություն ստանալու դրանում առկա նամակագրությանը, որոնք պարունակում են անձնական տվյալներ եւ դրանք չհրապարակելու սպառնալիքով գումար է շորթում։ Գործում է հափշտակության մեկ այլ եղանակ եւս։ Հանցամիտը սոցիալական ցանցերում ստեղծում է հանրահայտ անձանց անունով անհատական էջեր, տեղադրում այդ անձի որևէ նախկին տեսաուղերձ եւ հայտարարում է մրցույթ, հաղթողին խոստանալով դրամական պարգեւ։ Ընդ որում, մրցույթի բարդության աշճանը լինում է այնքան հեշտ, որ առավելագույն թվով օգտատերեր արձագանքեն դրան։ Դրանից հետո մրցույթի մասնակիցներին ուղարկում են հաղորդագրություններ, նշելով, որ նրանք հաղթել են եւ մրցանակը ստանալու համար պահանջում են իրենց տրամադրել բանկային քարտի տվյալները կամ մրցանակը ուղարկելու համար պահանջում են գումար տեղափոխման ծախսը հոգալու նպատակով։ Մեծ տարածում ունեն նաև բուքմեյքերական ընկերությունների օգտատերերից կատարվող հափշտակությունները։ Ենթադրյալ հանցագործները սոցիալական ցանցերում հանդես գալով բուքմեյքերական ընկերությունների անվան տակ գովազդում են բուքմեյքերական ընկերություններին պատկանող կայքերի նմանակ կայքեր, խոստանալով օգտատերերին մուտք գործելու դեպքում տրամադրել բոնուսային միավորներ կամ դրամական միջոց։ Օգտատերերը մուտք գործելով տվյալ կայքերը մուտքագրում են իրենց անհատականացնող տվյալները մուտքանունը եւ գաղտնաբառը, որը անմիջապես փոխանցում է ենթադրյալ հանցագործին։ Արդյունքում հանցագործը հասանելիություն է ստանում տվյալ անհատական էջին, որից հետո դրանում բանկային քարտ կցված լինելու պարագայում հնարավորություն է ստանում հափշտակելու բանկային քարտում առկա գումարը։ Վերջին շրջանում լայն տարածում են ստացել նաև հափշտակությունները, երբ քաղաքացիների քարտային հաշվից խաբեությամբ գումարներ հափշտակելու դիտավորությամբ նույն սոցիալական ցանցերով կապ են հաստատում նրանց հետ, եւ նամակագրության, ինչպես նաև զանգի ընթացքում առաջարկում մի դեպքում որպես դասակարգված վարկարուի վարկ տրամադրել, մեկ այլ դեպքում իբր հանել սև ցուցակից, եւ վարկային պատմությունը կարգավորելու, այնուհետեւ վարկը քաղաքացիների քարտային հաշվին փոխանցելու պատրվակով պահանջում ու ստանում են նրանց բանկային քարտի տվյալները, այն է քարտի վավերապայմանները կամ բանկային քարտի լուսանկարները, անձնագրի եւ սոցիալական քարտի պատճենները, ինչպես նաեւ դրամական փոխանցումների հաստատման նպատակով քարտային հաշվին կցված հեռախոսահամարին ուղարկված գաղտնաբառը։ Հանցագործները, ովքեր հանդիսանում են սոցիալական ցանցերի օգտատերը, ստանալով եւ օգտագործելով քաղաքացիների քարտային տվյալները, ելքագրում են դրանցից գումարներ։ Այսպիսով հնարավորություն են ստանում կառավարելու այդ քարտային հաշիվները հափշտակելով դրանում առկա գումարները։ Շատ հաճախ լինում են դեպքեր, երբ սոցիալական ցանցերի օգտատերերը, ենթադրյալ հանցագործները, քաղաքացիների անվան վարկ ձևակերպելու համար նրանցից պահանջում են հաշվե համար, ունենալ հաշվե համար, որի վրա առկա կլինի գումար, որը կդիտվի որպես եկամուտ եւ նշելով, որ միայն այդ դեպքում կտրամադրվի վարկ։ Այսպիսով խաբեությամբ եւ վստահությունը չարաշահելով քաղաքացիների, նրանց քարտային հաշիվներից ելքագրում են գումարներ, հափշտակում են դրանք փոխանցելով դրամավճարային համակարգերում գրանցված հաշիվների կամ էլեկտրոնային դրամապանակների։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում գործում է բարձր տեխնոլոգիաների ոլորտում կատարվող հանցագործությունների դեմ պայքարի բաժինը, որը մասնագիտացած է համացանցային հանցագործությունների բացահայտման գործում։ Առցանց տիրույթում հափշտակությունների զոհ չդառնալու համար իրավապահները հորդորում են նմանատիպ գովազդների հանդիպելիս ուշադրություն դարձնել գովազդվող կայքերի հղումներին եւ չմուտքագրել բանկային քարտի կամ խաղային հաշիվների գաղտնաբառերը կեղծ կայքերում։ Իսկ եթե արդեն տրամադրել եք ձեր բանկային քարտի տվյալները կամ խաղային
հաշիվների գաղտնաբառը եւ գրել ֆինանսական կորուստներ, անհրաժեշտ է անհապաղ դիմել մասնագիտացված ստորաբաժանմանը կամ զանգահարել 011 56 27 18 հեռախոսահամարով։